Հաշո ուղապես տավի դավանևոտ, ան դենտեր դագետ ուտար, պալի ուտուսաց ինք լիզիս խորբերը։ Ամ պրոյեկտ իս պարգլեպշի մուղթեպա ստուդենտ ապիսատույս խոյլ այմ ունարչովիս գանույթար է, բարաց ձալի եմ նիշնոլովանի արիս ախալգազդիսատույս որատ որորնի ունարեպի, պրեզենտաբելորի ունարեպի, կրիտիկուլի ազրովնեպա, մոսմենիս կուլտուրա ժիպրեպեպի, ախալգազդեպշի ռեգիոնիս, խոտեսխոր ռեգիոնեպիս առամատ գայն լեպտ շորիս, դա իկնեմա ռեսպուբլիկուրիտ ուրներից, ասոտքատ ռոմրիթած դասրուլ դեպա էս պրոյեկտի։ Շեր չէ ուրիստոնդավի գայուլիան գարգ ոլդրային գեպս դեպատ էպիս պորմատ էպիս միխավիտ դա շեիքնեպաս ու են որի կլուբ էպի, ոպիք ռոպրոնձալիան սային տերեսը պրոյեկտի ադամեց ա�